Բարի օր, հարգելի հյուրեր։ Շնորհակալ եմ, որ այսօր ժամանակ եք գտնել աշխատանքային օրվա ընթացքում կտրվել ձեր գործերից, առօրյայից եւ մեզ նվիրել 1 ժամ ձեր թանկագին ժամանակից։ Հարգարժան փոխդեսպան պարոն Դեյվիդ Սունակակե, հարգարժան դեսպանության դիվանագետ Տիկին Ջիմբո Մեգումի, հարգելի դեսպանի օգնական Տիկին Էլինա Սահակյան, արտաքին գործերի ներկայացուցչության հարգելի ներկայացուցիչներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, ներկայացուցիչներ, Հայաստան-Ճապոնիա բարեկամական խմբի հարգելի անդամներ, հյուրեր, ներկաներ։ Շնորհակալ եմ, որ այսօր ներկա եք մեր միջոցառմանը։ Այս տարի Հանամին 10-րդ անգամ է անցկացվում ազգային ժողովի Սակուրաների ճեմուղիում եւ ինձ համար անսահման հուզիչ պահ է։ Միայն այդ հոբելյանը չի այս տարի, նաեւ նշվում է Արումենիա-Նիպոն հայ-ճապոնական գիտամշակութային միության 5-ամյա հոբելյանը։ Եվ ես ուզում եմ իմ խոսքը սկսել մեր միության պատվավոր նախագահ պարոն Արսեն Առաքելյանի խոսքով։ Մեզ եւ ճապոնացի ժողովրդին միավորում է մի շատ կարեւոր հանգամանք։ Այն ժողովուրդները, որոնք հարգում եւ կարեւորում են սեփական պատմամշակութային մտավոր ժառանգությունը, նրանք միշտ ապագա ունեն։ Արսեն Առաքելյան։ Հանամի միջոցառումը միավորում է մեզ բոլորիս։ Այն դարձել է խորհրդանիշ հայ եւ ճապոնացի ժողովուրդների մշակութային մեկտեղումների համար։ Եվ ես այսօրվա համար առանձնացրել եմ 10 տարիների ընթացքում Ճապոնիայի արտակարգ եւ լիազոր դեսպանների այցերի ժամանակ հնչեցրած իրենց մտքերը ձեզ համար։ Ճապոնիայի խորհրդանիշը Սակուրան մշտապես կհիշեցնի երկու ժողովուրդների ամուր բարեկամության մասին։ Չիկահիտո Հարադա։ Հայաստանում կան երկու վայրեր, որոնք առավել բնորոշում են հայ եւ ճապոնացի ժողովուրդների բարեկամությունը։ Ազգային ժողովի այգու Սակուրաների պուրակը եւ Սպիտակ քաղաքում Ճապոնիայի ցունամի զոհերի հիշատակին անվանակոչված խաչքարը։ Էիջի Տագուչի։ Սակուրաններն արմատներ են գցել, ծաղկել, խորհրդանշելով հայ-ճապոնական հարաբերությունները։ Ծառերը խորհրդանշում են մարդկային կյանքը, հույսը եւ կյանքում գոյություն ունեցող հրաշքների վկայությունը։ Ջուն Յամադա։ Այս միջոցառումն առանձնահատուկ նշանակություն ունի, քանի որ Ճապոնիայից բերված սակուրաները տնկվել են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի այգում, որպես մեր երկրների միջև բարեկամության խորհրդանիշ։ Սակուրան համարվում է գարնան խորհրդանիշ, եւ ես հույս ունեմ, որ այն գեղեցկությունը եւ ոգեշնչումը, որը բերելու է հայ եւ ճապոնացի ժողովուրդներին, մշտապես հիշեցնելու է մեր միջև բարեկամության մասին։ Մասանորի Ֆուկուշիմա։ Սակուրաները ծաղկել են այնպես, ինչպես ծաղկել են հայ-ճապոնական հարաբերությունները։ Աոկի Յուտակա։ Այս խոսքով ուզում եմ խոսքը փոխանցել Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի փոխդեսպան պարոն Դեյվիդ Սունակակին։ Համեցեք։ Hարգելի ներկաներ, բարև ձեզ։ Dear guests, ladies and gentlemen, it is a great honor and pleasure for me to attend with you Hanami event at the Garden of the National Assembly of the Republic of Armenia and to celebrate the temporary beauty of sakura blossoms on this beautiful day. Հարգելի հյուրեր, թիկնայք եւ պարոնայք, ինձ համար մեծ հաճույք եւ պայծիր այսօր այստեղ այս գեղեցիկ օրը ազգային ժողովի բակում նշել Հանամի միջոցառումը եւ վայելել սակուրաների ծաղկման գեղեցկությունը։ Nowadays, Hanami festivals and the beauty of sakuras are celebrated around the world every spring, and I feel so pleased that in Armenia we can also enjoy this event, which this year has a special significance as we mark
10th anniversary of Hanami event at the National Assembly Park. Ամեն տարի Գառնանը աշխարհով մեկ նշվում է տարբեր երկրներում Հանամիի միջոցառումը եւ ինձ համար մեծ ուրախություն է որ Հայաստանում մենք նույնպես կարող ենք վայելել այս գեղեցիկ միջոցառումը մասնավորապես այս տարի քանի որ այն խորհրդանշական է եւ մենք այս տարի նշում ենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Բաքվում Հանամի կազմակերպված Հանամի միջոցառման 10-ամյակը I understand. Sakuras imported from Japan were planted as a symbol of the friendship of the Japanese and Armenian people, and I am also happy to see that sakura have grown and blossomed year by year as the Japanese-Armenian relations. Իչքանով ես գիտեմ սակուրաները, որոնք ներկրվել են Ճապոնիայից Հայաստան, խորհրդանշում են հենց ճապոնական եւ հայկական ժողովուրդների բարեկամությունը։ Եվ ես շատ ուրախ եմ տեսնել, որ սակուրաները մեծանում եւ ծաղկում են այնպես ինչպես հայ-ճապոնական հարաբերությունները։ The blooming period of sakura is very short, and for enjoying this beautiful view, trees need long and special care. And I would like to express my sincere appreciation to Armenian side for continuous care of the sakuras. Only long and dedicated work gives its fruitful results. Actually, we can apply this truth both to the beauty of sakura blooming and the Japanese-Armenian relations. Սակուրաների ծաղկման ժամանակահատվածը շատ կարճ է, սակայն որպեսզի մենք կարողանանք վայելել այդ կարճ ծաղկումը, դրանից առաջ անհրաժեշտ է երկար եւ հոգատար ծառերի մշակումը եւ խնամումը։ Այդ պատճառով ես կուզեի իմ անկեղծ շնորհակալությունը եւ գոհունակությունը հայտնել հայկական կողմին շարունակական խնամքի համար սակուրա ծառերին։ Եվ ինչպես գիտեք, ցանկացած արդյունք ստանալուց առաջ անհրաժեշտ է երկար եւ քրտնաջան աշխատանք, որպեսզի մենք ունենանք արդյունքներ։ Եվ այդ իմաստությունը մենք կարող ենք ասել ինչպես ծառերին, այնպես էլ երկու երկրների հարաբերությունների մասին։ In conclusion, I would like to express my sincere gratitude to the Armenia-Japan Friendship Group of the National Assembly and Armenia-Nippon, Armenian-Japanese Scientific and Cultural Union NGOs for organizing this beautiful Hanami event. Ավարտելով խոսքը իմ խորին շնորհակալությունն եմ ուզում հայտնել հայ ճապոնական բարեկամական խմբի անդամներին ազգային ժողովի եւ Armenia-Nippon գիտամշակութային հասարակական կազմակերպությանը այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելու համար։ Ladies and gentlemen, now let us enjoy today's beautiful event. Thank you very much. Տիկնայք եւ պարոնայք, այժմ եկեք վայելենք այս գեղեցիկ միջոցառումը։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն փոխդեսպան։ Ներկաներից շատերը գիտեն, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ հատուկ շեշտել, որ այս ճեմուղին հիմնվել է 2015 թվականին Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին է նվիրված եւ Հիրոշիմա եւ Նագասակի քաղաքների ատոմային ռմբակոծության 70-րդ տարելիցին։ Յուրաքանչյուր տարի, երբ սրտի թրթիրով ենք հավաքվում այստեղ, ես ամեն անգամ մտածում եմ, որ ոչինչ չէր լինի, եթե չլինեին ընկերները, օգնողները։ Իմ խորին շնորհակալությունն եմ ուզում հայտնել մեր միության անունից Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին, Հայաստան-Ճապոնիա բարեկամական խմբի բոլոր ղեկավարներին եւ բոլոր անդամներին մշտապես այս 10 տարիների ընթացքում մեզ հետ, մեր կողքին լինելու համար եւ թույլ տալու համար, որպեսզի մենք անցկացնենք այս մշակութային գեղեցիկ միջոցառումը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել այն բոլոր հասարակական մշակութային կազմակերպություններին, որոնք այս տարիների ընթացքում եղել են մեր կողքին։ Դուք այստեղ կտեսնեք գեղեցիկ սակուրա կիմոնոներով հագնված գեղեցիկ աղջնակների, նրանք Հիկարի հայ-ճապոնական գիտակրթամշակութային միության ներկայացուցիչներն են, ովքեր ամեն տարի մեզ
համար այսօրվա համար պատրաստում են Սադակ Օսասակի խորհրդով խաղաղության կռունկները եւ վերջում միջոցառման մենք այստեղ կատարում ենք գեղեցիկ ծառ-զարդարի արարողություն։ Ուզում եմ այսօր նաեւ առանձնահատուկ նշել, որ ինձ մոտ մեծ ուրախություն է, որ Հանամի միջոցառումը ոչ միայն հայ-ճապոնական հարաբերությունները, այլև ավելի լայն ընդգրկում է վերցնում եւ այսօր այստեղ ներկա է պատգամավորներից Պարոն Սանդիկովը, ով իր հետ ներկա է գտնվում իր դստեր հետ, որը այսօր այս օրվա պատվին կրում է գեղեցիկ կիմոնո Կիոտոից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր կազմակերպություններին, ում հետ մենք տարիներ ի վեր համագործակցել ենք։ Քանի որ այս տարի լրանում է Արումենիա-Նիպոն հայ-ճապոնական գիտամշակութային միության 5-ամյա հոբելյանը եւս, ես ուզում եմ նշել, որ այս տարիների ընթացքում թե ես, թե միության համատեղ եւ թե մեր միության պատվավոր նախագահը Արսեն Արաքելյանը, ով այս պահին մեծ սրտի թրթիրով հետևում է մեզ Քուվեյթից, այնտեղ նշանակվել է Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան, ամեն ինչ արել ենք, որպեսզի մեծապես փորձենք զարգացնել հայ-ճապոնական հարաբերությունները գիտության եւ մշակույթի ոլորտներում։ Մեր միությունը թողարկել է 5 գիտահետազոտական գրքեր, մասնակցել է տարբեր կինոփառատոնների, որտեղ ներկայացրել ենք հայ-ճապոնական բարեկամությանը առնչվող անիմացիոն տեսարաններ, փոքրիկ ֆիլմեր։ Համագործակցել ենք, ես այսպես հերթով ասեմ, օրինակ Արմինե Տիգրանյանի հետ Գոհար Գասպարյան 100 միջոցառման շրջանակներում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Հայաստանի առաջին հանրային հեռուստաընկերությանը, ում հետ մեր միությունը մշտապես եւ երկարամյա համագործակցություն ունի, եւ շնորհակալություն ներկայացուցիչները այստեղ են։ Հայուհիներ ակումբին շնորհակալություն, Շողանե Մելքոնյանն է այստեղ։ Շնորհակալություն իհարկե Հիկարի գիտակրթամշակութային կենտրոնին։ Մենք համագործակցել ենք Երևանի պետական համալսարանի հետ դեսավանդվի ճապոնագիտություն իբրև երկրագիտություն առարկա։ Թանգարանը Սիլվա Կապուտիկյանի տուն թանգարան, Արամ Խաչատուրյանի, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարան, որտեղ ես ինքս ճապոնագիտություն եմ դասավանդում երկար տարիներ։ Արտաքին գործերի նախարարությանը հատուկ շնորհակալություն։ Նախորդ տարի 23 թվականին Հայաստանի Հանրապետության ԱԳՆ գրադարանում կատարվեց հայ-ճապոնական էսքիզներ գրքի շնորհանդեսը եւ Հայաստանում եւ Տոկիոյի մեր դեսպանությունում, որտեղ ես ներկա եմ եղել։ Գիտական Արցախին Այկիդո Այկիգայ ֆեդերացիայի նախագահ դեմս պարոն Արմեն Ավետիսյանի, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիային, Արևելագիտության ինստիտուտի հետ համատեղ մենք կազմակերպել ենք առաջին հայ-ճապոնական գիտաժողովը։ Շնորհակալություն Հայաստանի Հանրապետության ազգային արխիվին համագործակցության համար։ Այդ կառույցի հետ համատեղ մենք կազմակերպեցինք նախորդ տարի արխիվային մեծ ցուցադրություն հայ-ճապոնական առաջին անգամ։ Ծիրանի ծառ կինոփառատոնին ես հուսով եմ, որ որևէ մեկին չեմ մոռացել եւ բոլոր այն համացանցում աշխատող, այսպես ասեմ, մարդկանց, ում հետ այս տարիների ընթացքում նկարահանվել են բազմաթիվ հաղորդումներ, ոդքասթեր, այսօր առաջին անգամ մեզ հյուր է եկել Կամո Թովմասյանը, Կամո բլոգը եւ այս գեղեցիկ միջոցառումը կլուսաբանի, շնորհակալություն իրեն այցի համար։ Քանի որ այսօր մի փոքր տոնական է եւ ես կարող եմ մի քիչ ինձ թույլ տալ շեղվել օրակարգից, եթե կան պատգամավորներ Հայաստան-Ճապոնիա բարեկամական խմբից, ովքեր կցանկանան ելույթի խոսքով հանդես գալ, հարթակը ձերն է։ Դեսավանդվի ճապոնագիտություն իբրև երկրագիտություն առարկա։ Թանգարանը Սիլվա Կապուտիկյանի տուն թանգարան, Արամ Խաչատուրյանի, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարան, որտեղ ես ինքս ճապոնագիտություն եմ դասավանդում երկար տարիներ։ Արտաքին գործերի նախարարությանը հատուկ շնորհակալություն։ Նախորդ տարի 23 թվականին Հայաստանի Հանրապետության ԱԳՆ գրադարանում կատարվեց հայ-ճապոնական էսքիզներ գրքի շնորհանդեսը եւ Հայաստանում եւ Տոկիոյի մեր դեսպանությունում, որտեղ ես ներկա եմ եղել։ Գիտական Արցախին Այկիդո Այկիգայ ֆեդերացիայի նախագահ
դեմս պարոն Արմեն Ավետիսյանի, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիային, Արևելագիտության ինստիտուտի հետ համատեղ մենք կազմակերպել ենք առաջին հայ-ճապոնական գիտաժողովը։ Շնորհակալություն Հայաստանի Հանրապետության ազգային արխիվին համագործակցության համար։ Այդ կառույցի հետ համատեղ մենք կազմակերպեցինք նախորդ տարի արխիվային մեծ ցուցադրություն հայ-ճապոնական առաջին անգամ։ Ծիրանի ծառ կինոփառատոնին ես հուսով եմ, որ որևէ մեկին չեմ մոռացել եւ բոլոր այն համացանցում աշխատող, այսպես ասեմ, մարդկանց, ում հետ այս տարիների ընթացքում նկարահանվել են բազմաթիվ հաղորդումներ, ոդքասթեր, այսօր առաջին անգամ մեզ հյուր է եկել Կամո Թովմասյանը, Կամո բլոգը եւ այս գեղեցիկ միջոցառումը Լուսաբանի, շնորհակալություն իրեն այցի համար։ Մեր այսօրվա խորհուրդը նաեւ երազանք պահելն է խաղաղության համար։ Այս պահին Հիկարի հայ-ճապոնական գիտա-կրթամշակութային կենտրոնի սաները իրենց ծառած կրունկները կմոտեցնեն ծառերին եւ մենք կանենք ճապոնական ավանդական ծառ զարդար։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ ձեր ներկայության համար։ Շնորհակալություն։